Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով Եվրոպայի ժողովուրդներուն ծառայող ժողովրդավար Մահմեդական ֆրանսացիներու միության ցանգը եվրոպացիներուն համար։ Հայաստանի Հանրապետության Եվրամիության հարաբերություններուն մեջ ոչ մեկ թաբատրություն գա Ռուսաստանի դեմ։ Փաշինյան. Հայսագրավորները Սուրիո մեջ ականներ կչեզոքացնեն Ռուսաստանի Տաշնության հեռուստաալիքներուն անդրադարձը։ Զամուի և Կամշիրի հագամարտություններուն քարտեզը, Հակարի նահանգին մեջ հադուգամտանկության կոդի հայտարարվել է, Ասկերանի փերթի վերականգնման աշխատանքները կընթանան, BBC-ն Փարերարքալուս Յուլբենյանի մասին հաղորդում պատրաստել է։ Ցախ կողմը UDMF շարժման նախագահ և հիմնադիր նախագահ Ազերկուի մեծ տեղը քաղաքագետ և միջին արևելքի մասնակետ Բաստամ Թահան, իսկ աջ կողմը Արեմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմեն Աբրահամյան։ Ժողովրդավար Մահմեդական ֆրանսացիներու միությունը, որ կմասնակցի եվրոպական ընտրություններուն, որպես կարգախոս ընտրել է Եվրոպայի ժողովուրդներուն ծառայող։ Նախընտրական առաջին հանդիպումը տեղի ունեցել է շաբաթ օրը Վալսան Վելենի մեջ, ուր ներկայացնվել են Բաստամ Թահան ու Նաքիբ Ազերկուին, մայիսի 26-ին կայանալիք եվրոպական ընտրություններուն ընդառաջ։ Մինչև մայիսի 4-ը նախատեսված 7 քաղաքական հանդիպումներ են առաջին ներսա։ Մյուս հանդիպումները պիտի գայանան Մարսելի, Լիլի, Ստրասբուրգի և Փարիզի մեջ։ Ազերկուին կգարձե, որ մահմեդական ընտրողները լիովին թավաճանվեր են, մասնավորապես Ֆրանսուա Օլանդի և Էմանուել Մակրոնի կողմէ։ «Մենք հոգներ ենք օգտագործվել է, մենք լսեր ենք գեղեցիկ խոսքեր, սակայն մեզ դեռ կհամարեն ներքին թշնամիներ, մենք պետք է քաղաքական արձագանք տանք»։ Հայաստան Եվրամիություն հարաբերություններուն մեջ ոչ մեկ թավադրություն գա Ռուսաստանի դեմ և հագարակը, ասել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Եվրոխորհրդարանի արտաքին գործոց անձնաժողովին իր ելույթին ընթացքին։ Անոր խոսքով Ռուսաստանի հետ հարաբերությունները շատ կարևոր են Հայաստանի համար, և երկու երկիները կշարունակեն մնալ ռազմավարական գործընկերներ, հիմնաբես Եվրատնտեսական միության և անվտանգության օրագարկի շրջանագերներս։ Չեմ կարծեր, որ Ռուսաստանի և Եվրամիության հետ մեր հարաբերություններուն մեջ լան ինչ-որ դարացայնություններ։ Մենք ազնիվ ենք և թափանցիկ մեր հարաբերություններուն մեջ։ Եվրամիության հետ մեր հարաբերություններուն Ռուսաստանի համար ոչ մեկ թավադրություն գա, նման բան չգա Ռուսաստանի հետ մեր հարաբերություններուն մեջ Եվրամիության համար, նշել է Փաշինյանը։ Անսել է, որ Ռուսաստանի և Իրանի հետ հաստատվել է կարևոր համագործակցություն էներգետիկայի ոլորտեն ներս։ Այդ համագործակցությունը քննարկվել է վերջերս մեր Իրան գդարած այցին ընթացքին, ասել է Փաշինյանը։ Ռուսաստանի երկու հեռուստաալիքներ ռեպորտաժներ պատրաստել են Հայաստանից Սուրիա մեկնած սագրավորներու մասին, որտեղ ներկայացնում են հայաստանցիներու կողմէ այնտեղ իրականացվող ականազերծման հումանիտար աշխատանքները։ Անցյալ շաբաթ աշխարհականատես եղավ վերջին մի քանի տարիների ընթացքում Պակիստանի և Հնդկաստանի զինված ուժերի միջև արավել ինտենսիվ փախումներից մեկին։ Այս ռազմական արճակադումը կբարձրացնի ինչպես Հնդկաստանի, այնպես էլ Պակիստանի պահանջները՝ Վիջահարույց, Քաշմիր և Ջամուի տարածքների նկատմամբ։ Պակիստանի զինված ուժերը թիմադրության ընթացքում կարողացել են ոչնչացնել երկու հնդկական Սուխուա օդանավ Վիջահարույց օդային տարածքով անցնելու համար։ Ի պատասխան Հնդկաստանը բնդում է, որ իրեն զինված ուժերը ոչնչացրել են Պակիստանի F-16 գործանիչ ինքնաթիրը, չնայած Պակիստանի օդային ուժերի այն բնդմանը, որ նրանք չեն օգտագործել ռազմական ինքնաթիրը արջակատման ընթացքում։ Գադաղի երկկողմ գրագից հետո երկու կողմերն էլ Քաշմիրի տարածքում զգուշության են պահպանել, սակայն ներկայումս կարծես թե ռազմական գործողությունները դադարել են հատկապես այն բանից հետո, երբ Պակիստանի կառավարությունը ազատ է արձակել հնդկական կողմի օդաչուին։ Հակարի նահանգի շրջանում հայտարարվել է հատուկ անվտանգության կոդի, այն տարածվում է նահանգի 31 շրջանների վրա։ Նահանգապետարանի տարածած հայտարարության մեջ նշվում է, որ ելնելով անվտանգության նկատառուներից նահանգի 31 շրջաններում 15 օր հայտարարվել է հատուկ անվտանգության կոդի, այդ ընթացքում տարածքներ քաղաքացիներու մուտքը ու ելքը կարգելվեն։ Հիշեցնենք, որ 1917 թվականի դեկտեմբերի 29-ին խորհրդային Ռուսաստանի ժողովում խորի կողմէ ընդունված Թուրքահայաստանի մասին դեկրետով ջանցված է Թուրքահայաստանի հայության ազատ ինքնորոշման իրավունքը, ընդհուպ մինչև լիակատար անկախություն։ 1920 թվականի հունվար 19-ին Փարիզի վիայժողովի ժամանակ Թաշնագից դերություններու քերակույն խորհրդի կողմէ դեֆակտո, իսկ 1920 թվականի մայիսի 11-ին Սան Ռեմոյի կոնֆերանսի ժամանակ դե յուրե ջանցվեցավ որպես անկախ և ինքնիշխան պետություն։ 1920 թվականի նոյեմբեր 22-ին Ամերիկյան Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրով որոշվեց հայ-թուրքական սահմանը։ Հարգ է նշել, որ Արևմտյան Հայաստան պետությունը մագի կողմէ չջանցված Թուրքո կողմէ բռնած թված լինելու պատճառով։
Հիշեցնենք, որ 1894-1923 թվականներուն Արևմտյան Հայաստանի քրաբաց տարածքներուն թուրքական երկկառավարությունները գոհ Էփնիկ հայ ժողովուրդը ենթարկվել է ցեղասպանության։ Արցախյան հանրապետության կառավարության ֆինանսավորմամբ շարունակվում են Ասկերանի Փերթի Ստեփանագերդ Ասկերան ճանապարհի Ցախկոմյան հատվածի վերականգնման աշխատանքները։ Այս մասին Արցախ պրեսի թղթակցի հետ զրուցում ասել է Արցախի հանրապետության մշակույթի երիտասարդության հարցերի և զբոսաշրջության նախարարության պատմամշակութային հուշարձաններու ուսումնասիրման և վերականգնման բաժնի Բետ Արման Գրիգորյանը։ Նրա խոսքով Փերթի վերականգնման աշխատանքներն սկսվել են 2018 թվականից։ Ընթացքի մեջ են Փերթի բադերի և աշտարակների վերականգնման աշխատանքները, սկսվել են նաև թևի Փերթի մուտքը տանող աստիճանների գառուցումը։ Գրիգորյանն ընդգծել է նաև, որ Փերթի վերականգնման նպատակը հուշարձանի պահպանումն է, ինչպես նաև զբոսաշրջիկներու համար դեսարժան վայրն ավելի գեղեցիկ դարձնելը։ BBC Radio-ն հերարցակել է հաղորդում նվիրված հայ ֆինանսիստ, կոլեկցիոներ և բարերար Քալուստ Գյուլբենյանին։ Հաղորդավար Ռաջան Թաթարը ստուդիա է հրավիրել Գյուլբենյանի ձորնորդի Մարդին Եսայանին, պատմական գիտություններու դոկտոր Գյուլբենյանի նորգենսակրության հեղինակ Ջոնաթան Կոնլինին և բիզնեսի պատմության պրոֆեսոր Ջուստ Հոնգերին։ Հաղորդավարն ու հյուրերը քննարկել են Գյուլբենյանի ընտանիքի ազդեցությունը Կոստանդու Բոլսում նավթի արդահանման զարգացման վրա։ Ջուստ Հոնգերի խոսքերով Գյուլբենյանների ընտանիքը զբաղվում էր Կոստանդու Բոլիսի և Ֆրանսայի, Մեծ Բրիտանիա և Ռուսաստանի միջև միջազգային մագարտակի առևտրով։ Մարդին Եսայանի խոսքերով բիզնեսի զարգացման վրա առաջին հերթին ասցել են իր նվարդ տատիկի սերն ու համբերությունը։ Կալուստի համար ամուսնությունը շատ շահավետ էր, քանի որ նրա առջև բացեց Կոստանդու Բոլիսի առևտրային էլիդայի հասանելիությունը, հավալել է Մարդինը։ Հաղորդավարի խոսքերով Գյուլբենյանը փաստաթղթերը ստուգելու մոլի սովորություն ուներ։ Հետաքրքիր է, որ հարսանիքից 5 տարի անց նրա բիզնեսի մասին քիչ բան է հայտնի, թեև այն ժամանակ նա աշխատել և հնարավոր է գործել է իր առաջին միլիոնները, հավելել է հաղորդավարը։ Հյուրերը նաև նշել են արվեստի ստեղծագործություններ հավաքելու Գյուլբենյանի գիրքը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Լևոն Մաթոյան «Լուսնակ գիշեր» կատարումը։ Սալովակյան փոխական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության վաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։